Բարև ներձեզ, միայն աուդիո ֆորմատով կլինի այս լայվը, որպեսզի կարողանամ ճիշտ ձայնագրել եւ YouTube-ում էլ դնել միանգամից։ Ուղղակի մերձավոր արևելքի ներկայիս իրադարձությունների հոսքին եմ ուզում անդրադառնալ, շատ կարճ, հետո ես սա կգրադրեմ նաեւ YouTube-ում, որ կհասցնեք դիտեք։ Մի քանի իրար զուգահեռ գնացող շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունենում։ Հասել ենք հերթական բանակցային փուլին, նույն օրինաչափությամբ շարունակվում է։ Տեղի են ունենում գետնի վրա ռազմական բախումներ, տեղի են ունենում հաշվարկներ, որ կողմից ինչպիսի կորուստներ կրեցին, որ կողմ ինչպիսի անակնկալներ ունեցավ, ինչպիսի առաջընթաց ունեցավ, հետո տեղի են ունենում դիվանագիտական բանակցություններ կատարվածի շուրջ, տեղի են ունենում հանդիպումներ շատ ինտենսիվ կերպով արտգործնախարարների կողմից, հետախուզության ծառայության ղեկավարների կողմից։ Այս անգամ շատ դրամատիկ էր, որովհետև բոլոր այդ այցերի ընթացքում լիներ Թել Ավիվ կատարված այցեր, թե Բեյրութ կատարված այցեր, անընդհատ տեղի են ունենում զուգահեռ ռմբակոծություններ, և հստակ կերպով Հզբոլան թույլ չի տալիս, որպեսի Իսրայելը կարողանա այսպես կոչված վերգետնյա լայնամասշտաբ և այլ հարձակումներ անի, ճոռոմախոսությունները Նետանյահուի գետնի վրա որևէ արժեք չունեն, դա բուն այն, ինչ վերաբերում է Գազե և Լիբանանի շուրջ տեղի ունեցող ռազմական իրադարձություններին, բնականաբար դիվանագիտական բանակցությունների պատկերը ավելի լայնամասշտաբ է, որովհետև այդ ամենը վերաբերում է առհասարակ Իրանի և ԱՄՆ-ի միջև բանակցություններին, լրահոսին, ովքեր հետևում են ոչ միայն առհասարակ մերձավոր արևելքի թեմայով լրահոսին, տեսանք, որ միջազգային միջուկային գործակալությունը ԱՄՆ-ի հրահրմամբ երեք երկրների, որոնք Իրանի հետ միջուկային համաձայնագրի անդամ երկրներ էին, Բրիտանիան, Ֆրանսիան և Գերմանիան, բաժիչ կտրուկ տոնայնությամբ բանաձև ընդունեցին, չուզենալով, հետո Իրանը կտրուկ արձագանք տվեց կոնկրետ քայլերով, երբ որ արտգործնախարարությունը և Իրանի ազգային միջուկային գործակալություն հայտարարեցին, որ իրենք ուրանի հարստացման որևէ սահմանափակում այլևս չեն տեսնում տրամաբանական շարունակելու միակողմանիորեն, և կակտիվացնեն և ակտիվացրել են արդեն որոշակի ցենտրիֆուգեր, միևնույն ժամանակ դրա հետ զուգահեռ գնում է ավելի լայն արդեն գյուղաքաղաքական բանակցային ևս մեկ շերտ համապարփակ ավելի, որը վերաբերում է նաև Ռուսաստանի և Չինաստանի բանակցություններին այդ նույն ԱՄՆ-ի հետ, նույն բոլոր հարցերով, և տեսանք ռազմական գործողությունների ինտենսիվացում Ռուսաստանի Դաշնության կողմից Ուկրաինայի տարածքում, փոխադարձ ինտենսիվացում Արևմուտքի կողմից Ռուսաստանի Դաշնության դեմ, այսօր արդեն մի քանի րոպե առաջ Ջերմակտունը, Սպիտակտունը ընդունեց, որ այո, Սպիտակտունը տվել է այդ կանաչ լույսը Ուկրաինային օգտագործելու հեռահար հրթիռներ, որոնք թիրախավորում են Ռուսաստանի Դաշնության տարածքի խորքը, և նույն ինտենսիֆիկացիայով աննախադեպ մեծ հարձակում երեք Հզբոլայի կողմից այս պահին, որ ես այսպես խոսում եմ և ամբողջովին ուզում եմ տեսնել ինչ որ մի այսպես շունչ քաշելու պահ կլինի, ռազմիդաշտում շունչ քաշելու, որովհետև շատ ինտենսիվ հարձակումներ են երկուստեք, մի կողմը Բեյրութի որոշակի թաղամասեր է հարձակում գործում, որոշակի ինչ-որ նպատակներից է խոսում ամպագորգոր և այլն, մյուս կողմը Հզբոլան շարունակում է հսկայածավալ հարձակում անել, այդ ամբողջ ընթացքում հանդես են գալիս Անսարուլան, հանդես է գալիս Իրաքի դիմադրության շարժումը, բոլորը աշխատում են թիրախային, այսինքն դիմադրության առանցքը աշխատում է թիրախային, որովհետև սա միայն Գազայի խնդիրը չի, և բանակցային այս փուլում մենք պետք է տեսնենք համապարփակ լիբանանյան կողմի, իսրայելյան կողմի միջև համաձայնությունների շնորհիվ, պետք է տեսնենք համապարփակ հրադադար, համապարփակ նշանակում է թե Գազայում և թե Լիբանանում բոլոր ռազմական գործողությունները պետք է անմիջապես դադարեցվեն, սակայն բնականաբար երկիմաստության առնվազն երկիմաստությանից մաքսիմալագույնս երևի քառ իմաստության նոր կրեսչենդոներ արձանագրում Նետանյահուն, Նետանյահուն բնականաբար կցանկանա, որ այս ամենը ձգի
մինչև Տրամփի օֆիս մտնելը, ինքը ցանկանում է իշխանության մնալ բնականաբար, բայց նաև հյուծված է իր բանակը, հյուծված է իր զենքի պաշարները, հյուծված է ամբողջ միջազգային հանրությունը, որովհետև Տրամփի գալու հետևանքով տեկտոնիկ փոփոխություններ են տեղի ունենում նաև բուն Եվրոմիության անդամ երկրների, ինչպես նաև Մեծ Բրիտանիայի ներքաղաքական դաշտում, այդտեղ մենք անակնկալներ կունենանք գնահատականով առնվազն դեկտեմբեր և հունվար ամիսների ընթացքում, անգամ եթե նոր տարի է, և հյուծված է այդ հասարակությունը ֆինանսավորելուց մի քանի պատերազմներ, և Սպիտակ տան հրահրումը, հերացող Բայդենի վարչակազմի հրահրումը ավելի ինտենսիֆիկացման ռազմական գործողությունների, այդքան էլ մեծ հնչեղություն չեն գտնում բուն ռազմական գործողություններում ներգրավված կողմերի միջև։ Մենք տեսնում ենք ավելի գործունակ, ավելի առույգ կերպով կարողանում են գործել Ռուսաստանի Դաշնության զորքերը և կարողանում են գործել դիմադրության առանցքի զորքերը, իսկ Իսրայելի դեպքում, Ուկրաինայի դեպքում մենք տեսնում ենք այդ հոգնածությունը։ Եվ ինչպես մնացած բանակցային փուլերում, մենք տեսնում ենք այդ օրինաչափությունը, որտեղ բանակցային փուլի ընթացքում ուղակի հեղեղվում է ինֆորմացիոն դաշտը տարբեր կողմերի, այստեղ ոչ թե Իրանի կողմի մասին է խոսքը, չնայած այնտեղ էլ որոշակի թեմաներ կան, բայց հատկապես Իսրայելյան մամուլը, արևմտյան մամուլը, ֆրանսիական մամուլը, ամերիկյան մամուլը, սաուդական արաբական մամուլը, շատ հետաքրքիր լեզվամտածողությամբ, քաթարի մամուլը, ինչ որ այսպես նշաններ են ուղարկում, որ ահա կա բանակցության ինչ որ ճեղքի նշույլ, մենք հիմա ստանալու ենք, չգիտեմ, մի քանի ժամից կհայտարարվի հրադադար, ասենք Լիբանանի և Իսրայելի միջև հրադադարի մասին է խոսքը, որ 3 ժամ առաջ ասում են առաջիկա 2 ժամերի ընթացքում, հետո փոխվեց, ասվեց, որ 3-7 առավոտյան, ընդ որում առաջինը Սաուդյան մամլոմիջոց է հայտարարել, որ իրենց աղբյուրների տվյալների համաձայն Սպիտակ տունը և Լիզեն, այսինքն Ֆրանսիան և ԱՄՆ-ը, այսինքն Բայդենը և Մակրոնը վաղ առավոտյան հայտարարելու են զինադադար, որը 60-օրյա զինադադար է Հեզբոլայի և Լիբանանի միջև որոշակի պայմաններով, բայց այդ պայմանները փոխադարձայելային են, Հեզբոլայի պայմանները, նրանք առաջացրել են նոր պայմաններ, բացի այն, որ պետք է Գազայում զինադադար լինի, նաև եթե Իսրայելը պնդում էր, որ ինքը պետք է իրավունք ունենա մինչև Լիտանի գետը Լիբանանի հարավի խորությամբ մտնի, բուֆերային գոտի ստեղծի, այնտեղ հետախուզական աշխատանքներ իրականացնի, ինստալացիոն աշխատանքներ, ինչպես որ Ադրբեջանը իրականացնում է Հայաստանից զավթած հողերում կոկոլի թույլտվությամբ, Լիբանանում դա չեն ցանկանում թույլ տալ, իրենք ցանկանում են այդ հետախուզության և այլ և այլ ամեն ինչը բուֆերային գոտի արտահայտությամբ կատարել ու տենց տակից դուրս գալ կոպիտ ասած, բայց միևնույն ժամանակ Հեզբոլան նախապայման ավելացրեց, որ ոչ, եթե դու դա անելու ես, ուրեմն ես պետք է իրավունք ունենամ Իսրայելի հյուսիսում դա անել, Նետանյահուին սա հարկավոր է, տեսեք, սա ժամանակավոր զինադադարի մասին է, ամբողջական զինադադարի, հնարավոր չի, որտեղ բոլոր կողմերը կարծես ուզում են ինչ-որ տենց շունչ քաշեն, սպասեն ավելի հստակ ինչ-որ նոր վարչակազմի, որպեսի ըստ այդմ վերաֆորմատավորեն, իմ գնահատականով ես ոչ մի գեղեցիկ այսպես նշույլ չեմ տեսնում, խաղաղության նշան ես չեմ տեսնում Տրամփի վարչակազմում, այդ կազմով, որ նա ունի, այդ լեզվամտածողությամբ, որ նրանք են հանդես գալիս Իրանի մասին, ես տեսնում եմ, որ նրանք ցանկանում են Իրանի քաղաքական իշխանության շրջանակում հստակ բախում ներդնեն, այսինքն քաղաքական իշխանություն ընդդեմ հոգևոր ռազմական իշխանության, մի կողմին բերելով դեպի միջուկային համաձայնագրի շուրջ բանակցությունների, որ ամսի 29-ին է կայանալու, արտգործնախարարությունը Իրանի համաձայնել է հանդիպել այդ երիակին, Բրիտանիա, Ֆրանսիա, Անգլիա, խոսել զուտ միջուկային համաձայնագրի մասին, բայց այնտեղ խոս գնալու է միևնույն նաև Լիբանանի և Պաղեստինի մասին, իսկ պարսկական իրանական կողմը ներկայացնում է, որ դա իրեն հարկավոր է, որպեսի ինքը ճեղքի, ինքը բեկում մցնի, ինքը սեպ խրի, ԱՄՆ-ի և այդ եվրոպական երկրների միջև, և ես գիտեք տեսնում եմ բոլոր նախադրյալները հատկապես Բրիտանիայի և Գերմանիայի մասին խոսելիս, ես տեսնում եմ նախադրյալներ, որ գրագետ ճիշտ դիվանագիտական այսպես դիվերսիաներ իրականացնելու շնորհիվ, բայց անպայման միասնաբար խոսք գնում է թե Ռուսաստանի Դաշնության և թե Իրանի և թե Չինաստանի մասին, որ այդ բեկումը հնարավոր լինի, և ես հենց այդ տերիտորիայում եմ տեսնում
որ կարող են լինել հնարավոր փոփոխություններ դեկտեմբեր, հունվար ամիսների ընթացքում։ Ամենայն դեպս Բայդենի վարչակազմից բոլորն են հոգնած եւ այդ ամենով հանդերձ ամեն ինչ անկանխագուշակելի իրավիճակում է գտնվում, օդում կախված իրավիճակում, բառվում իմաստով, ոչ մի հստակություն չկա, բոլորը այսպես վերադիրքավորման գործընթացների մեջ են, վերաբանացությունների, որովհետև այն ինչ որ սանկցիոն քաղաքականությունն է Իրանի, Չինաստանի, Ռուսաստանի Դաշնության հանդեպ, նույնքեւ շարունակվում է շատ խիստ մեթոդներով, սեպ խրելու ռազմավարությունը հետամուտ է լինում ոչ թե Բայդենի վարչակազմը բուն, այլ ամբողջ ուժային համակարգը ԱՄՆ-ի, ռազմաարդյունաբերական մեծ կոմպլեքսը, որը ամենամեծ լոբիստն է, կապիտալի առումով, ուժի առումով, ներազդեցության գոտիների առումով, եւ ֆիքսված է նաեւ ՆԱՏՕ-ի ընդհանուր կոլեկտիվ անվտանգության կոնցեպցիան, որտեղ Չինաստան, Իրան, Ռուսաստանի Դաշնություն մնայուն թշնամիներ հակառակորդներ են, ՆԱՏՕ-ի քարտուղարը հայտարարում է, որ ինքը շատ մեծ վտանգ է տեսնում Ռուսաստանի Դաշնություն, Իրան, Չինաստան, Կորեա եւ այլ գործիքների, այսպես ասած, այլ պետությունների գործիչների ներգրավումը այս ամբողջ պրոցեսում, այսինքն Տրամփ լինի թե Բայդեն, էական չի, այդ ռազմավարական բուն նշաձողը, բուն նպատակը տեղում է մնում, եւ այդ տրամաբանությունից ելնելով, բուրգի պես այսպես ներքևիջնելով, գալիս կանգնում ենք այսօրվա իրադարձությունների վրա, կլինի այդ 60 օրվա շունչ քաշոցին, թե չի լինի, որովհետև եթե չլինի, մենք գործ ունենք շատ լուրջ իրավիճակի հետ, որ արտացոլվում էր երեք Իրանի իսլամական հանրապետության կատարած հայտարարությունների հետ, սպեկուլյացիաներ մամլո միջոցներում, կոնկրետ գնահատականներ ուժային աղբյուրներից ինֆորմացիա ունեցողների շրջանակներում, որ Իրանի իսլամական հանրապետությունը պատրաստվում է լուրջ հակահարված տալ, այսպես կոչված ազնիվ խոստում, օպերացիա 3, Եվ ամեն անգամ, երբ որ Իրանի նման հարվածը գալիս դառնում է շատ էական, բնականաբար Նետանյահուն, ԱՄՆ-ը եւ մյուսը սկսում են այդ այկը տեսնեք, վաղը Բայդենը, Մակրոնը կհելեն հայտարարություն կանեն, հասել է Լիբանանը, չգիտեմ ինչի, Հզբոլան համաձայնվել է, այն ինչը համաձայնվել է, բայց այստեղ բարերը, որ մենք տեսնում ենք, առանց Համասի հետ համաձայնության Հզբոլայի հետ համաձայնություն չի կարող լինել, and vice versa, եւ դա առանձին-առանձին չէ, ընդհանուր դիմադրության առանցքը պետք է հայտարարություն անի, որտեղ հավելվում է այսօր առավոտյան արդեն Խամենեի կատարած հայտարարությունները, ամբողջական տեքստը, կարևոր մասերը իմ լրահոսում կան, վերև որ բարձրանաք, առավոտյան առաջին նյութերից մեկն է, որտեղ նա ուղակի ասում է, որ ուղակի Կալանքի հրահանգներ տալը Նետանյահուի եւ Գալանտի հանդեպ չի բավարարում, նրանք պետք է Նետանյահուն պետք է դատարանի առջև նստի եւ նա պետք է մահապատժի ենթարկվի մարդկության դեմ կատարած ոչրագործությունների համար, այսինքն ինքը տալիս է իրենց ռազմավարության, Իրանի իսլամական հանրապետության ռազմավարության մաքսիմը, որովհետեւ իր հետ խոսում են մաքսիմալիզմի տեսանկյունից, իր հետ խոսում են, որ մենք ձեզ պատժելու ենք, այսինքն այդ նույն լրահոսում, նույն պահին, որտեղ խոսվում է, որ իբրև Բայդենը եւ Մակրոնը վաղը կհայտարարեն, որ իրենք այսպես զինադադար են հայտարարում Լիբանանի եւ Մյուսի միջև, հետո Սպիտակ տունը դա հերքում է, հետո բայց այդ հերքելուց հետո Reuters-ը նորից գրում է, որ չէ, всё-таки ինչ որ հայտարարություն դինելու է, բայց դեռ պարզ չի եւ այլն եւ այլն։ Այդ ընթացքում նաեւ լրահոսում գնում է այսօրվա նորություններ մամլո միջոցից, այդպիսին է վերնագիրը իսրայելյան մամուլի, բավականին ճշտված աղբյուրներով միշտ աշխատող, հստակ աշխատող, որ ասում է, որ իսրայելի ուժային կառույցները նախապատրաստվում են պրևենտիվ կանխարգելիչ հարձակման Իրանի դեմ։ Այսինքն, այստեղ մենք տեսնում ենք նաև մեկ այլ օպցիա, որ այդ բանակցային ցեցը քցվում է, նախ եւ առաջ ցեցը այս մասշտաբի, այսքան քննարկում, Հզբոլայի ներկայացուցիչ է խոսում, Լիբանանի փող վարչապետ է խոսում, դեղ չգիտեմ ինչո պարլամենտի անդամա խոսում, Համասի ներկայացուցիչ է խոսում, Իսրայելի տարբեր գործիչներ, ընդ որում Իսրայելում հիմա արդեն լրատվականներում տալիս են այնպիսի մի ցուցիչ վիճակագրական, ըստ որի Իսրայելի հասարակության 88%-ը դեմ է որևէ զինադադարի, որևէ համաձայնության Հզբոլայի հետ։ Արդեն իսկ օպոզիցիոն մամլոմիջոցները Իսրայելի գրում են, որ հարգելի քաղաքացիներ, այս Նետանյահուն, որ ձեզ ասում է, որ հիմա հրադադար կլինի ու դուք բոլորդ խաղաղ կվերադառնաք ու կբնակվեք Հյուսիսի ձեր լքած տներում, դա այդքան էլ այդպես չի, ձեզ ոչ մի հրավիրատոմս չի տալու, որովհետև կռիվը չի վերջանալու,
Ինքը ուղղակի ոտը կախակցում, որ ինչ որ մի տենց մինչև իրա սրտի ջիգարը գա, ոբշեմ Տրամփը, ունես չի, որ ինքը այս պահեդրությամբ դեմոկրատների սրտի ջիգարը չի, էլի, բոլոր զինատեսակները, որ օգտագործել է Իսրայելը Նետանյահուի ձեռքով, դրանք եղել են Բայդենի վարչակազմի տրված զենքերը, զինատեսակները, եւ այսօր արդեն Guardian-ը առավոտյան գրել կոնկրետ փաստարկներով, ներկայացնելով ինչպիսի ամերիկյան զենք, ինչ ձևով եկել հասել է Իսրայել եւ ուղղակի թիրախավորված, ոչնչացրել է թիրախային, հենց այնպիսի վրան, որտեղ գործելիս են եղել երեք լրագրողներ, ուղղակի լրագրողներ, պաղեստինցի, լիբանանցի լրագրողներ, եւ այդ վրանում երեք լրագրող թիրախավորված, ոչնչացվել է, այսինքն այս սա հնարավոր չի, էլի, ասել, այ Նետանյահուին չի սիրում Բայդենը, ուզում է տես թեման փակի, որ Տրամփը գա, արդեն ինքը խաղաղության, չգիտեմ, պագոնները Բայդենի իր վրա վերցրած լինի, իսկ այդ Տրամփը մնա առանց այդ, չգիտեմ ինչի, թե չէ ինքներ գալու այդ խաղաղությունը աներ, չկա, էդի նույն թեման է, ոնց որ երբ որ կոկոլը հելնում է, ասում են ինչ որ խաղաղության խաչմերուկ, նույն պահին, երբ որ իր այդ օմեգայի կողմից կառավարվող արտգործնախարարությունը ասում է, որ իրենք մերժում են նման միջոցառումը, որը տեղի ունեցել Բաքվում COP29-ից հետո, որտեղ Ադրբեջանի, ադրբեջանական Երևան թեմատիկայով ինչ որ ցուցահանդես է դուս եկել, չկա տենց, այտենց խաղաղություն չկա։ Այստեղ ես կթիրախավորեմ, ես կգնամ ավելի այն տարբերակի ուղղությամբ, որ մեկ կամ ուղակի շնչահեղձ են լինում ընդհանուր այդ ռազմական գործողությունների ինտենսիվությունից բոլոր կողմերի բնակիչները, արդեն Իսրայելի բնակիչները Թել Ավիվում են զգում, Հզբոլայի դրույթը, որ ամեն անգամ, որ դուք կհարվածեք Բեյրութին, մենք կհարվածենք Թել Ավիվը, կոնկրետ գործում է, իրենց կաշվի վրա զգում են, և դա ցանկանում են, այսպես ասած, մեղմել, գոնե ինչ-որ ժամանակով, որպես զենքեր կուտակվի, որովհետև Հզբոլան երեք երբ որ 350 հրթիռանոց մեծ հարվածներ հասցրեց, դա կատարվել այն բանից հետո, երբ որ Նետանյահուն հոխորտացել էր, որ ինքը Հզբոլայի ռազմական արսենալի 80% ամբողջապես վերացրել է, ահա ինքը գտել է պահեստներ, որտեղ հին ռուսական սովետական զենքեր են, իրանական զենքեր են, այդ ամեն ինչ ինքը վերացրեց, եւ այլն, իրան ցույց տվեցին, որ դու ոչինչ չես վերացրել, եւ ազդանշանային մի հետարքի զուգահեռը եղավ, որ անսարուլան թիրախավորեց թուրքական նավ, և դա հայտարարեց, ասեց, տեսեք, թուրքական իշխանությունները, ասում են, մենք Իսրայելի հետ որևէ առևտրային հարաբերություններ չունենք, ամեն ինչ արգելված է, բլա բլա բլա, բայց այստեղ նավը գնում է, մենք էլ նավին խփում են գնացող, հետո Թուրքիայի արտգործնախարարությունը դատապարտում է այդ խփել, ասում է, ես ուժ եմ կազմելու, ես գալու եմ այդտեղ, չգիտեմ ինչ անել, այս ամեն ինչը պատահականություն չի գիտ, ես տեսնում եմ դիվերսիոն տենդենս, նման բանակցային ինֆորմացիոն ժխորում, որը ցանկանում էր Խամենեի ձայնը իջացնել, միևնույն ժամանակ բարձրացնել միջուկային համաձայնագրի շուրջ բանակցելու գնալ պատրաստվող իրանական ԱԳՆ-ի քայլերի դրամաբանությունը, որը ինքնին Իրանի ներսում էքսպերտային խմբերում երկու գնահատականի արժանացել, լավատեսական եւ հորատեսական, այդպեսի աշխարհում ենք ապրում, լավատեսականը, որ իրենք գնում են Սեփ Խրան Եվրոմիություն անդամի, ու Բրիտանիա, Գերմանիա, Ֆրանսիա եւ ԱՄՆ հարաբերությունների միջև փորձեն միջուկային համաձայնագիրը անջատել դրանից, վերադարձնել 2015-ի ֆորմատին, ապրել չաղու բախտավոր, որպես չի լինելու, որտեղ Տրամփը եթե մի անգամ մտած չաղու բախտավոր այդ միջուկային համաձայնագրի մաման այն բանից արեց, դրա հաջորդ օրը անմիջապես Հայաստանում թավիշ սկսեց, ինքը նորից այդ կարա անի, իսկ Հայաստանում էլ թավիշը պահի բնականաբար, այսինքն դա տենց սիրուն չի էլի, որտեվ սանկցիոն առումով ինքը ոչ մի սանկցիա չի թեթևացնելու, հետո նույնիսկ Բայդենի վարչակազմը չի պատրաստվում ինչ որ հետ կանգնել այնպիսի պայմաններից, որ ինքը կարար էս արագի մեջ մցներ այդ միջուկային համաձայնագրի մեջ, թիրախավորելով արդեն Իրանի սակրալը, դա հրթիռային համակարգն է, այդքան միջուկային զենքի մասին չի, ինչքան հերահար հրթիռների զարգացման կոնցեպցիանը, որ Իսրայելի նախապայմանն է եղել, այսինքն էս սաղ ժխորը, որ կատարվում է, ես ձեզ ներկայացնեմ, ասենց հետաքրքիր խճանեկար, որ առաջանում է, ուրեմն ասենք, դիցուք, Իսրայելը կուտը գցում է, Լիբանանը, Հզբոլան եւ Գազան, Պաղեստինցիները Համաս լինի թե Արևմտյան ԱՓ-ը, ընդունում են ինչ որ այդ 60 օրվա հրադադարը, որ ես իմանալով Իսրայելին եւ ԱՄՆ-ին ոչ մեկ չի հարգելու դա, ընդհակառակը այդ նույն օրինաչափությունը, որ մենք տեսնում ենք Արցախ, Հայաստան, Ադրբեջան այս վերջին 6 տարիների ընթացքում, մերձավոր Արարվելքում այդ նույն երևույթը ունի առնվազն 75 տարվա պատմություն,
Արաբները պետք է սսկվեն, հետ քաշվեն, ոչ մի բան չանեն, հետո Վաշինգտոնը իրանց պետք է ծախի, Իրանը բոբոձաձայա, Արաբներ ջան, դուք խելոք նստեք, մենք հեսա Իրանի մաման կլացացնենք, այս այդ Իսրայելի այդ նորությունը, այդ որ պատրաստվում է Իսրայելը պրիվենտիվ հարձակման, Իսրայելը մենակ չի կարա այդ պրիվենտիվ հարձակումը անի։ Ասենք, եթե իր պաշտպանության նախարարը այսօր գտնվում էր Վաշինգտոնում, հանդիպում էր անցկացնում Պենտագոնի մերձավոր արևելքով զբաղվող ամբողջ սաստավի հետ, դա ուրիշ բան է նշանակում, այն նշանակում է ԱՄՆ-ն է ուզում Իրանին թիրախավորի եւ ուզում է իներտացնել ըստ այդը բոլոր դիմադրության առանցքի ուժերը, այսինքն եկան հասան այն նույն կետին, որտեղ տեղի ունեցավ Իրանի իսլամական հեղափոխությունը 40 տարի առաջ, ասենք այդ նույն կուտն է։ Հիմա կամ արաբները պետք է այդ կուտը ուտեն, կամ պետք է տղամարդավարի վերջի վերջում, ինչպես որ Ղուրանն է ասում, շիաներով սուններով ասեն, հելեք ստուտ ռադները քաշեք, ու այդ ստավկեքը ռուսները ու չինացիները պետք է շատ ճիշտ ձևի անեն, որ այդ անգլիական խաղը իրանց մաման չլացացնի, որովհետև ես այդ իդիոտ Խրոնոտի գրած այդ մի ֆրազից հետո, երբ որ համադրեցի նրա հոս Թուրքիայից եւ Սիրիայից, հասկացա, այդտեղ միած շուտ բեսա բանասուն դիվերսիա է գծվում, այսինքն դու սսկացնում ես, իջացնում ես Հզբալա Համաս, ասում ես, օքեյ, թող Պաղեստինում շնչեն, դուք էլ Լիբանանում շնչեք, իսկ դա շունչ չի լինելու, դա շնչահեղձում է լինելու, որտեղ իրանք անդադ մանր-մունր դիվերսիաներ են անելու, շատ վատ պայմաններում իրան զինաթափելու են, արանքում իրանց բնաջնջելու են, Նետանյահուն դեֆակտո ստանալու է այն, ինչ որ դեֆակտո Ալիևը ստացել է ու Ղարաբաղում երկում պարում ինչ որ տնգլա տալիս իսրայելցի պաշտոնյաների հետ հանդիպում, նույն բանն է անելու, փոփոխություն չի լինելու։ Тоստի խաղաղության հեքիաթը գալիս է շատ մեծ բայցերով եւ շատ մեծ վտանգներով։ Նպատակը նա է, որ դրանով հանգստացնեն իբրև թե Սիրիային։ Ինչ որ ձևով Սիրաշահեն Սիրիային։ Սիրիային առաջարկեն ինչ որ իբրև թե խաղաղության պլան, որտեղ Սիրիան նստում է տեղը, ինքն էլ ոչ մի բան չի անում։ Բայց ինքը ոչ մի բան չի անում, ի՞նչ է լինում այդ ընթացքում։ Ի՞նչ են առաջարկում, օրինակ, ինչի՞ է Թուրքիան վդրուկ որոշել այտենց Անսարուլան թուրքական նավ խփեց, ինչի՞ Անսարուլան որոշեց խփի այդ նավը, ինչի՞ Թուրքիան այտենց հայտարարություն արեց, իսկ այդ հայտարարությունից հետո պաշտպանության նախարարությունը Թուրքիայի արեց, դե մենք զորք են կազմելու, ուրեմն ես գնալու ենք իրաց մաման լացացնենք մեր գործընկերների հետ։ Իր գործընկերները ովքեր են այնտեղ։ Իսրայել, ԱՄՆ, Ֆրանսիա, ինքը ՆԱՏՕ-ի գենսեկի հետ ուրեմն հանդիպել, գենսեկի առաջին այցն է օտար, նշանակումից հետո Մարգրյուտեի, ինքը իր առաջին օտար այցը կատարել Անկարա, անենց լպստեց Թուրքիայի հետևը, որ արդեն են, որ ոնց ասեմ, այն խորությամբ էր մտել Թուրքիայի հետ, ու ինքը արդեն հայոց ցեղասպանության, չգիտեմ, ամեն ինչը, որ իրանք Հոլանդիայում այտենց մեր արևով երթվելով, բան, ասես լրիվ մոռացել էր էլի, դա արդեն այտենց բանը, Ալցգայմեր էր արդեն դրանից ստացել։ Թուրքիայի բանակը ՆԱՏՕ-ի երկրորդ ամենամեծ բանակն է, նա մեր ամենակարևոր գործընկերն է, նրա ներդրումը ՆԱՏՕ-ի գործունեության մեջ 70 տարիների ընթացքում անգնահատելի է, այսինքն ես այդտեղ տեսնում եմ քրդերին թուրքական փուրը տալու բոլոր նախանշանները։ Նա այցելել էր ամենակարևոր ռազմական ինդուստրիայի, այսպես ասած, զարդերը թուրքական, որտեղ բախտի բերմամբ թե պատահմամբ, այն հիշում եք, այն որ բրիքսի ժամանակ Էրդողանը եկել էր, որ հենայնա բրիքսի ամբողջական անդամ է հեսա Թուրքիան դառնալու եւ այլն, ու եկել հոպ մի հատ ինչ որ տենց ահաբեկչական գործողություն է լինում ԻՄՆ այդ հիմնարկում ռազմական արդյունաբերության զարթում Անկարայում եւ այլն, ինքը պետքա հետ գնա բրիքսից, չի կարա մինչեւ վերջ մնա, հետո գնում է հետ, հետո ռուսները ասում են իրանք նոր ինչ որ տենց բան են բրիքսում ստեղծել, ոչ միայն ռուսները, նույն չինացիների հետ միասին, որ բրիքսի անպայման չի ամբողջական անդամ լինել, կարելի է մասնակից անդամ երկիր լինել, տենց ապրել մինչեւ դառնալ պոլնեստյու մասնակից երկիր, ովշե մինչեւ տենց անասունություն պրիմերն այն ձևի, ոնց որ Թուրքիան հլը եսիմ 69 թվից համատնում է Եվրասայուս, համատնում է, հլը տամոժնից այն, տամոժնյայից այն կողմ հլը չի հասել, ինչ որ այդ վիճակում այտենց կախած պահելու են, որովհետև ինչու ես կարա Թուրքիային ՆԱՏՕ-ից հանես, եւ Թուրքիան մեծ չէ էլի, որ ինքը դեմ է լինելու դրան, Թուրքիան հետաքրքրված է, որպես իր ռազմական արդյունաբերության վրայից սանկցիաները հանվեն, քրդերին բնաջնջելու դաբրոն տան, ինքն էլ դրա դիմաց ծառայություններ է առաջարկում, ի՞նչ ծառայություններ ենք մենք տեսնում, ի՞նչն է հետարքիր, այս ամեն ինչին զուգահեռ ես երկու գիշերա դնում եմ, որ Սիրիայի հյուսիսում Էրդողանի կողմից, անձամբ իր ընտանիքի կողմից կառավարվող
տերորիստական խմբեր, որոնք իբրև թե տենց ոնց են կոչում, հա, կոչում է Սիրիայի ազգային բանակ, ես կմեռնեմ, իրանք էլ տենց ընդդիմադիր հագնա իրանց էլի, ոբշմ, իրանք էլ տենց անտիասադ են, կռվում են նույնքան անտիասադ, բայց քրդական ուժերի հետ, որոնց այդ ժամանակ ամերիկան զինել էր, իրանք սաղով միասին, դրուժնը բան, պիտի տենց ասադին հանեն, իրանց ասադն էր խանգարում ապրելու եւ այլն։ Իմի ասադը նստել է իր Դամասկոսում, այնտեղ վերևից սրանք իրար գյուլում են տալիս, սատկացնում են մի այլ կարգի, երեք թուրքական կողմի պատապեշինները բան են ստացել, 20 հոգի դիակ են իրանք ստացել, 20 պաշտոնապեսնա։ Հետո օթուժային բարձրացրել, ինչ-որ տենց հետարքիր օպերացիաներ է տեղի ունենում Իրաքում եւ Իրաքյան Քուրդիստանում, ինչ-որ ահաբեկիչներ են բռնում, ընդեղել են ուզում, այսինքն դիմադրության առանցքի ուժերին հեռացնեն, ցույց տալով, որ Իրաքի իշխանությունները կարողանում են իբր թե ինչ-որ տենց ահաբեկչությանը դիմակայել, Իրաքի եւ Թուրքիայի միջև ինֆրաստրուկտուրա ինչ-որ ծրագրեր են սիրուն նկարում, Անադոլու գործակալությունը տես տպում է, այնտեղ Persian Gulf գրելու փոխարեն գրում է բան, Arabian Gulf ինչ-որ տենց ապուշություններ։ Ինչու առաջարկում Թուրքիան հիմա Ասադին։ Ասադը ասում է, ախպեր, քո զորքերը հանի իմ երկրից, իմ սուվերեն տարածքից, որպեսզի ես ինչ-որ խաղաղության բանակցության գամ նստեմ, քանից քո զորքը եթե ստեյ ալնելու, դուքից պեջ չեք էլի բաբշե։ Էրդողանը արևմուտքին ասում է, թողեք ես քրդերին սպանեմ, կակրասաղը իրանց ես արպեկային բան եք հայտարարել, ահաբեկչական կազմակերպություն, Եվրոմիություն, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ես էլ ձեր հետ ախպեր ջան, ռազ ՆԱՏՕ ենք, պտիս թողեք ես քրդերին սպանեմ։ Ասադին ինչա ուզում ինքը առաջարկի, ասում է, այս ուժերը, այս սաղ, այդ անասուններին, որ հավաքել են, այն որ սաղ ցենտրալն է Ազիա, այնտեղ չգիտեմ Ադրբեջանից, ուշեմ Իգիլը 3 թևի բաժանված, սաղ Թուրքիայի վլաստի տակ է այնտեղ, այս րանց սաղին հավաքում եմ, ասում է, դրանց կցում եմ իմ պաշտոնական բանակին, տանում լցնում եմ Ադեն, այնտեղ եմ լցնում, այնտեղ են Կարմիր ծովում ակազվիցը, մենք պետք է ինչ-որ մի տենց մի բան անենք, այս Անսարուլայի մաման լացացնենք, բոլորին ձեռ է տալիս, դե համար սաղոցիկ առաջինն են գրում իրանց պրեսայում, որ Բայդենը ու Մակրոնը վաղը ծլվլալու են, ծուղրուղու են կանչելու, դիսեռնակի պես երգելու են, արագիլի պես սիրահարի երգեր են երգելու, առայն որ Լիբանան ու Իսրայել վսյո դրուզյան ավիեկի ախպեր ջան, սաղ իրար հետ չաղ բախտավոր սիրուն ապրելու են։ Սաուդական Արաբիան ընդ էր մասնակցություն ցույց տալիս սաուցիները, Էմիրատները ակազվոյեցի իրան գաղտնի, ուրեմն բանակցությունների մեջ են մտած Իսրայելի, ինչու՞ չէ նաև Թուրքիայի հետ, ըստ որի, հեսա ես ձեզ կարդամ այդ հայվանի ճտերի ինչ են անում, էլի, Յուսեֆ Աշ-Շարիֆ անալիտիկա թուրքական հարցերով, արաբ, որը հետաքրքիր վերլուծություն էր տվել իմ կողմից չսիրված Sky News-ի, ոբշմ, ու պրոամերիկյան անասուններին։ Ասում է, պրեզիդենտ Թուրքիա Էրդոգան պրեդստավիլ պրեզիդենտ Սիրիի Բաշար Ասադը նովե պրեդլաժենիե պա նորմալիզացիա ատնաշենի միջդու դվումյա ստրանումի։ Ինչ առաջարկում, ասում է, ոբշմ, այդ տերորիստներին բաներին, սաղին դնում եմ, ոբշմ, կծում եմ բանակին, իմ բանակին, որովհետև ես դեֆիցիտ ունեմ ամբողջ Սահարայի տարածքում, հյուսիսային Սաղ Աֆրիկայում, ես այնտեղ ֆրոնտներում լիքը բաների կարիք ունեմ, դրանց հանում ու թափում եմ, այնտեղ բայց ասում ա, ին վերահսկողության տակից հյուսիսը չեմ թողում, պրոստես քեզ խոսք եմ տալի, իրանք քեզ չեն խանգարի, օքեյ, խելոք կնստան տեղները, այդ նույն բանը լիբանանցիքին են ասում, Սաղը նստեք Հեզբոլային, նստեք տեղները, սուսփուս մնացեք, մենք բանկ չենք անում, մեզ պետք է Իրանին խփել, կանխարգելիչ, չգիտեմ ինչ, Իրանին խփելու համար դու պետք է Անսարուլան դեակտիվացնես։ Ի տարբերություն Համաս, Հեզբոլա եւ այլն, Անսարուլան բաբշե նատ նեգոշիեբլ է, իրանք ոչ մի բանակցության չեն մասնակցում։ Իրանք ասում են գնացեք ստուց։ Գնացեք ստուց, գնացեք ստուց, գնացեք ստուց։ Իրանց համար պետք է մի հատ հսկայական բանակ, որ գնան ինչ-որ տենց Եմենցիներին ինչ-որ բան անեն։ Ու ըստ այդմ, ակազվիցը, Էմիրատները ինչ-որ այդպես հետաքրքիր զամաշկեքի մեջ են ընկած, որովհետև իրանք պատրաստվում են ինչ-որ այդպես ֆինանսավորեն այդ զատիեան, իրանք ասում են, որ իրանք պետք է ինչ-որ այդպես բազա ստեղծել, ինչ-որ գեղեցիկ տեղերում, օքեյ, ու ինքը փողը քցվելու է, ռազմածովային բազա պետք է ստեղծվի, Իսրայելն էլ մասնակցի, Էմիրատներն էլ մասնակցեն, Թուրքիան էլ մասնակցի, որ կարողանան դիմակայեն Անսարուլային,
Ինչի դեպքում մի հատ հետաքրքիր, երբ որ Թուրքիան ասում է, ես զորքս կհավաքեմ, կգնամ Անսարուլայի մաման կլաստանը, Պակիստանը ասում է, այն օրը որ դու զորք հավաքեցիր, գնաս Անսարուլայի մաման, ես էլ զորք եմ հավաքելու, կամ քո մաման, այնտեղ արժը ասում է, ռազ պաշլոտակո իդեալը, ախպեր ջան, ես էլ իմ զորքն եմ հավաքելու, որովհետև այս լիշ կամ բլիսկը մայվո դոմա, ես հավաքում եմ իմ զորքը, կամ ես սաղիթ մամային, նննննննն Ու տենց մենք ունենում ենք սենց մինի մի հատ հետաքրքիր, մի հատ ուրիշ ճակատ են ուզում բացել, տոյս Անսարուլայի վրա հարցակվել, քանի Հզբոլան Իսրայելի մամայա լացացնում Համասի հետ միասին, անհնար է։ Հարցակվել Իրանի վրա, քանի Անսարուլակա, անհնար է։ So այս ամբողջ բանակային բլա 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 բլան, գումարած այն ինչ որ երեկվա նորություններում ասել էր, որ Իրանը պատրաստվում է այսօր վաղը հարձակում անի, Իսրայելի մաման լացացնի, իրանք սաղ սկսում են բանակցություն, խաղաղություն, նննննննն, սաղից սիրում ենք, առանց ենք սիրում էլ ասելու չի, ուզում ենք տան գլուխները ջարդենք եւ այլն, ասենք սիրուն հեքիաթները պատմում են, իսկ իրականում իրանք իրանց նյուտրոն փոխված չի որևէ կերպ, ոչ մեկ չի ուզում ռազրիդից սիտուացիա, ոչ ոք դրանով հետաքրքրված չի, օրս արև ես ոչ մի տես նշան իմ սաղես կարտացածների մեջ, վապերվող այդ ինչ բանակցությունը զինադաթարի լուրջ ծանր, որի մասին ճուցլի արդեն Սաուդյան Արաբիայի բանը հիջապակաշ չայնիկներն են էլի արդեն շվստելով խոսում, ընդ էի գիտեմ առաջինը ընդես է դուս գալի մի բան ասում մամուլը, հետո սպիտակտունը հելնում է դի հերքումը, հետո բայց եւ այնպես Reuters-ը գնում է, գրում է այդ մասին, ամենախոխմը հայկական մամուլն է, հայկական մամուլը գրել էր, որ վաղը Մակրոնը հելնելու է, ասի Լիբանան, Իսրայել, վսյո, պաչիկ, պաչիկ, ծիրանիկ վիճակա էլ, իրանք Բայդենին հանել են այդ հավասարումից վաբշե, բայց եթե ասենք ԱՄՆ-ը Ֆրանսիայի միացյալ ձեռքբերումն է, իսկ ԱՄՆ-ի միջնորդը մերձավոր արևելքեն Խոխշտայնը, որ մեռավ գնալ գալով, այտենց Բլինկենից վերան արդեն ասել էր այս անգամ էլ որ սրանք չհամաձայնվեցին, եւ վсё, ես արդեն չեմ ուզում ոչ մի միջնորդ լինեմ, որտեվ դա արդեն կարիերայի համար շատ վատ է։ Ինձ էս կան գալի գնում եմ, ոչ մեկ հետս չի համաձայնվում, էլի։ Սաղից խափում են, գցում են եւ այլն։ Ու հեսա խնդրեմ։ Al Jazeera, այսի հենց նոր է եկել։ Al Jazeera ցիտիրու այդ գոս դեպարտամենտ ՍՇ-ը, որ դուք պատկերացնեք այս նոյզի մասշտաբը, այս աղմուկը ինչի է կատարվում, նաև մի հատ ուրիշ օծական բան է կա սրա մեջ։ Իրանք շատ են ցանկանում, որ Իրանի համապատասխան մարմինները դուս գան ու ասեն, դե որ դուք այտենց եք ասում, եկեք ձեզ ասում, այհենց վաղը չէ, մյուս օրը այսին ժամին գալիս են խփենք։ Ոնց է հայկական չնդիմությունը հելում Նիկոլին ասում, վաղը ժամը այսինչին, այսիշ տեղում, այսքան մարդիկ են ելնելու, այնիշ տեղում են կան մարդիկ ու գնում է սաղմելից եք արդեն կանգնած են։ Okay, Իրանը տենց ապուշություններ չի անում, ինքը ասում ախպեր, երկեք, դայլայլեք, ինչ ուզում եք արեք, ու շատ հետաքրքիր է, որ Խամենեյը իր հայտարարությունները անում է Բասիջի իրենց երկրապահնա դա Իրանի, որը 12 միլիոնանոց երկրապահների մի հատ եկա միություն է, ջահել զինյալների, շատ կարևոր ֆունկցիաներ իրականացնող, հենց այնպես բան չի, այսինքն նույնիսկ եթե ինչ որ տենց աշխարհիկ իշխանությունը ինչ որ կայֆեր կայծեր սկսեց բանակցային վառել, բան, եթե բանը բանից անցել է, մենք նկատի ունենք, որ հղումներ էր ինքը անում, ինչպես է կազմակերպվել Բասիջը, ինչպես է տեղի ունեցել Իրանի իսլամական հեղափոխությունը, որ առհասարակ որևէ գերակայող դիրքեր այն ժամանակվա ընդդիմությունը, այսինքն Խոմեյնին եւ սկսել այդ պարիքարը, ինքը չի ունեցել որևէ ուժային, այսպես ասած, առավելություն ամինչև ատամները զինված իշխանության դեմ, որին ամբողջապես օգնելուն լծված էր մի ամբողջ ԱՄՆ դեսպանատուն, որը լրիվ ԿՀՎ-ի գործակալական գրասենյակ էր գործում որպես կորպորացիա, նույնը ոնց որ ԱՄՆ դեսպանատունը այս պահի դրությամբ Երևանում նույն ֆունկցիան է իրականացնում նույն երկրների դեմ։ Ու այդ ժամանակ է Բասիջը կազմվել ու ինքը կոնկրետ գաղափարախոսություն եւ այլն ծանր ունի, այսինքն ինչ ասում Խամենեյը, որ մեր ժողովուրդը հավչի, մեր ժողովուրդը զգոն է, մեր ժողովուրդը հասկանում է իր ազգային ինքնությունը, ինքը հասկանում է what is at stake, ինչի համար են ուզում մեզ ծնկի բերել եւ այլն, մենք պատրաստ ենք, բայց էլի չասեց որ օրը եւ այլն, դաժե իմ չաթում մարդիկան, բայց երբ է խփելու այդ Իրաքի Սապրացիբլենյան մերը խփելով այդ բազային բան չի լինում, ինքը ոչ որ բազային է խփում, դուք կպատկերացնեք թեկուզ 1 տարի առաջ այսօրը որ նման վիճակում ալինելու Իսրայելը, դուք պատկերացրել եք Թել Ավիվում ռումբ պայթի կամ բան։ Так-то дело мастера боится, ինչ շատ հաճելի է տեսնել, ինչպես են աշխատում նույն Հզբոլան կամ Իրանը, որ անում են հետո են խոսում։
Ոչ մեկի չեն հավաքում բարձրախոսներով, այսպես դուրս չեն տալի բանտիկներ, փուչիկներ, շարֆիկներ, ֆանարիկներ, էշություններ չեն անում։ Այսինքն այդ կոնկրետությունը գործողությունների, որ շատ հատուկ այդ մարդիկ գիտեն, եւ սակրալ ինֆորմացիայի պես պահպանվում այդ ինֆորմացիան, այդ դրա ուժն է, դա է Իրանի ուժը։ Այդպես իր լրության մեջ է իր ուժը, բայց լուր բովանդակալից լուր։ Ինքը գիտի երբ, որտեղ ու մաման ոնց է լացացնելու։ Բայց այս ինֆորմացիոն մեջ շղարշը, որ հիմա ստեղծվում է, արվում է նրա համար, որ իր համբերությունը հատի, որ իր տված այսօրվա Պասիլի Խամենեի արժեքը ընկնի ինֆորմացիոն դաշտում, որովհետև արևմուտքը լսում է ինքը ինչ է ասում։ Ամբողջ աշխարհն է լսում ինքը ինչ է ասում։ Ու ինքը վերկենն է, ինչ-որ նախադրյալներ տա, ինքը դա ամենդեղ չգիտեմ, պաշտպանության նախարարություն, ինչ-որ գենշտա, ինչ-որ մեկը հելու մի բան ասի, որ իրանք իմանան։ Մենք նաև տեսնում ենք IS բանակցային պրոցեսում արդեն մեծ կիբեր հարված, թե Իսրայելին, որը կիբեր հարված է ԱՄՆ հետախուզության եւ ՆԱՏՕ-ի հետախուզության ծառայությունների հեղինակությանը տարածաշրջանում։ Մենք երեք լուր ենք, ես լուր եմ դրել, որտեղ Հզբոլան ներկայացնում է, որ 200 գործակալների ցանցը բացահայտել եւ ձերբակալել մարդիկ, ովքեր հատուկ լուսանկարում են ինչ-որ կետեր, որտեղ հետո Իսրայելը հարված էր հասցնում, ինչ-որ գործիչների, հրամանատարների եւ այլն, որ իրանք այդպես փորձեն ծախեն, Հզբոլան չկա, որովհետեւ այսինչ լիդերին ոչնչացրինք, Համասը չկա, որովհետեւ այնինչ լիդերին ոչնչացրինք, բոլորը տեղում են, որովհետեւ դա գաղափարախոսությունն է։ Դա անձերի շուրջ չի, դա անձի պաշտամունքի շուրջ կառուցված հասարակություն չի։ Ու հիմա այդ ինֆորմացիոն շղարշին, հենց մեր խոսալու ընթացքում պրակտիկ օրինակ եմ տալիս, այլ Ջազիրան ցիտում է ԱՄՆ-ի պետդեպին. Մենք չենք համարում, որ մենք հասել ենք համաձայնության Լիբանանի խնդրով, ու դեռևս որոշակի քայլեր կան, որ պետք է նախաձեռնվեն, մենք հույս ունենք, որ կարողանանք հասնել համաձայնության, բայց դրա համար հարկավոր է երկու կողմերի համաձայնությունը, այսինքն կողմերից մեկը կակ մինիմում համաձայն չի, ես կասեմ երկու կողմերն է համաձայն չեն, բայց այստեղ պրեսինգը արվում է, որպեսի Լիբանանում այդ բախում մցնեն հանրության շերտերի մեջ կաթոլիկ արաբներին ընդդեմ շիաների, հատկապես դա իրանց ամենասիրած թեման է Մեծ Բրիտանիայի եւ ԱՄՆ-ի, ստեղծեն այդպիսի իրավիճակ, որտեղ ասեն, այ տեսեք դուք համաձայնվեք, որտեղ Իսրայելը հենց միայն բուֆերային գոտու մասին չի խոսքը գնում, նույն ինչ որ Արցախի համար ասում էին տազիկները, Իսրայելը իրականում, որտեղ Իսրայելն այդ ցախ կազմակերպել եւ Թուրքիան, եւ նույնը արելա Թուրքիան Սիրիայի հյուսիսում, այսինքն այս խոստումներին չի կարելի առհասարակ որևէ թղթի տակ ստորագրել, չի նշանակում, որ այդ թղթին իրանք հետևելու են։ Այդ պահին, որ դու զենքը վայրդրեցիր, ինքը ինչ է ասում։ Ինքը ասում է, դու պետք է ուրիշ ընտրություններ անցկացնես, դու պետք է ուրիշ քաղաքական ուժ ունենաս, այսինքն իրանք ուզում են, որ Հզբոլան առհասարակ բանաձևից դուրս գա, որ գործոն չլինի, ինքը ոչ X-ը լինի, ոչ Y-ը լինի, ոչ Z-ը լինի, ոչ մի բան։ Եվ ասում են, գայթակղում են, ասում են, այ թող լինի նոր ընտրություններ եւ թող լինի օրինակ ինչ որ կաթոլիկ առաջնորդ, կաթոլիկ արաբ, մարունիները։ Դա շատ ցավոտ կետ ունի Լիբանանյան քաղաքացիական երկարատև պատերազմի պատմության հետքում, նրանք եղել են բավականին բռի, կոպիտ, եւ շատ արյունա թափվել, եւ իրանք փորձում են այդ խայծը նորից հրամցնել լիբանանցիներին, հանել քրիստոնյաներին, մահմեդականների դեմ իրենց պարակտեր։ Այդ պահին Հզբոլան, որ զենք վայրդրեց, Լիբանանում չի լինելու լիբանանցի առաջնորդ։ Ինչպես որ Հայաստանում չի լինելու հայ առաջնորդ, ինչպես որ Արցախում չկա հայ առաջնորդ եւ չկա հայ։ Առհասարակ չկա։ Դա ուղղակի խոսույթ է, որը լյուբոյ թուղթ է, կամ այդ որ ասում եք Մակրոնը վաղը կհայտարարի, օքեյ, 1929-ն էլ այդ թվի Մակրոնը հելավ ասեց Սևրի համաձայնագիրը հայերին կտա գրողու Սևջան դամը, հետո այն մյուս գրողու Սևջան դամը, սախկա հետա կվերադառնա, սախկա պրե Կեսյանեյան, ու տենց հայերը անգամ թուրքի բերան, ծախվեցին հայկական կուսակցությունները։ Մե ֆանարիկ են ճոճում քաղաքի փողոցներում։ Ես չեմ կիսում իմ այն գործընկերների կարծիքը, որ իրանց այդ պետք է սնիսխադիցի լինել, ես շողոքորթելու ինչ-որ մեկի էգոն շոյելու խնդիր չեմ տեսնում, հարամը լինի այդ երկու տարվա ֆանարիկը, որ դուք մեր երկրի մաման սենց լացացրիք, հարամը լինեն ձեր շարֆիկները, հարամը լինեն ձեր ընտրությունները, հարամը լինեն բոլոր նրանք, ովքեր ուզում են այս վիճակում խոսան 2026-ի ընտրություններից։
Որտեւ այդ խայծը կերելա Լիբանանը, ու 20 տարի արնախոսելա անասուն քաղաքացիական պատերազմով։ Որտեւ այնտեղ դեռ ուժեր կային, որ զենքեր ունեին։ Իսկ դες լոխերի պես զենքերը ձեռներիցդ առնելուն մամաները լացածն են, սաղիթ։ Ու այս պարզ ճշմարտությունը իմ կողմից ասվելուց հետո դուք փորձում եք ինչ որ այդտեն սուր պահել իմ ուղղությամ։ Այն ինչ որ ես ասում եմ Լիբանանի հետ կապված, դա Հայաստանի վրա են վերելու։ Դա Թուրքի ձեռագրով։ Բրիտանիան բռնելա Թուրքիայի Իսրայելի ձեռը, ու տենց սիրուն գրում են այդ թղթերը, որ իրանք ստորագրելու են ու երբեք չմնան իրենց ստորագրածին հավատարիմ։ Երբեք։ Այսինքն Իրանը, երբ որ այդ մաքսիմը դնումա, որ Նետանյահուի մաման պետք է կզուցնենք, տնով տեղով ամբողջ ցեղով, ինքը ոչ թե որ ագրեսիվ միլիտարիստ եւ պատրիարքալ հասարակությունը, այլ որովհետեւ Իրան 75 տարի կզծրել են։ Իսկ ինքը ոչ մի տենց պատերազմի հայտ չի էլ ներկայացի, ինքը ոչ մեկի դեմ պատերազմ չի սկսել։ Ոչ էլ Ռուսաստանն է սկսել, ոչ էլ Հայաստանն է սկսել։ Կոդեմ ագրեսիվությամբ գալիս են պատերազմի, ինչ որ թուղթ են դեմը դնում չոքացնելուց հետո, հետո էլ են չոքացնում։ Մաներից արդեն չոքած չեն, արդեն ես քեզ թաղում են, իջացնում են։ Ու սենց եկել հասել ենք այդ կետին, որ ոբշմ, արդեն պետք է հողը լցնում են արդեն գլխիդ։ Ու դու նստել մտածում ես, բայց չի կարելի նրանց մասին այսպես խոսել, գիտեք, նա փորձեց, նա հանեց ժողովրդին ոտքին, նա չի գիտեմ էս է, նա չի գնա հոգևորական է, նա հին կուսակցություն է, նա գրողոս է, չէ, во-первых, նա Նիկոլի հետ աշխատած է։ Նիկոլի հետ թավիշ առած, Նիկոլի տակ աշխատած, հետը փող աշխատած, տորտ կերած, հաց կերած, ջուր կերած է։ Ես կակ մինիմում պետք է սկսեմ Թուրքիի հետ հաց չի տիսածի հետ, չէ՞ անեմ ինչ որ անում եմ։ Իրանը հետ է անում։ Ու եթե դուք ինչ որ պատրանքների եք տրվելու, պատերազմում չես կարա ջիգեր խաղաղություն անես քո թշնամու հետ։ Չի կարելի էլի թուրքականը դիլայթը վերցնել ու վստահելներ, որ մեջը թույն չկա, այդ չկա չթունավորված թուրքական դիլայթ։ Մի բան իրանց ամբողջ պատմության մեջ մի կոնստանտ է, դա խաբեություն մեկը մյուսի հանդեպ, բոլորի հանդեպ, ռուսի հանդեպ, պարսիկի հանդեպ, հայի հանդեպ։ Եվ հիմա ուզում են Լիբանան, Պաղեստին զենքերը վայր դնեն, Իրաքը կոտրեն, մտնեն Սիրիա, Սիրիայն էլ են նույնը անելու։ Որտեւ իրանք այնտեղ ռազմաբազա պետք է ստեղծեն, անսարուլային խփեն, որ օր անսարուլա չեղավ, Հզբոլա չեղավ, մյուսը չեղավ, Սիրիան վերջանալու է։ Դա է այդ սցենարը, որ արևմուտքը այնտեղ իրականացվում է։ Սիրիան վերջացավ, Հայաստանն էլ է վերջանալու, ոչ մեկի պետք չէ։ Վրացիքի հետը ում թվում ա թե այս դարը ինչ որտեղ 18-րդ, 17-րդ, 19-րդ դարից ինչ որ տարբերվող դարա, դուք բաբշե հավեք։ Ու դուք իզուրել բողոքում եք, որ սորոսական ինչ որ անասուն իշխանություն պատմության դասագրքերա փոխում։ Բողոքելու տեղ չունեք։ Սա է տեղի ունենում։ Այս պլաններն ա գծված, այս պլաններով իրանք ուզում են այդ գործողությունները իրականացնել։ Հետո հաջորդ նորությունն է հիմա գալիս։ Իսրայելские СМИ, Израиль не обязуется прекращать увольнение высокопоставленных чиновников Хизбаллы в случае прекращения огня. Այսինքն իրանք ոչ մի կանոն, իրանցից խոստացածը, երեք իբր համաձայներ Նետանյահուն էս կետի, դա ասում չէ համաձայն չեմ։ Էսի համաձայնություն եղավ։ Նույնը տազիկն է, չէ՞, որ սրանց տակա։ Այս յեթիմները ինչ որ անընդհատ ստորագրում ուղարկում են, անընդհատ ստորագրում ուղարկում են, այն ասում է, չէ, sense չեմ ուզում, ես մի կետ ավելացրու, այն մի ես իմ, չէ, անասուն էլ իանը ինքը խաղաղությունը։ Ինքու այդ իր դեբիլ կածը, այդ անասուն բունկեր շլուխան։ Երկու դեբիլ անասուն։ Այդ ամենց նմանը Ռեզա Պահլավի էլի, մի հատ search արեք, Ռեզա Պահլավի, այդ անասուն ինքնահարչակ թակավորը Իրանի, որ հիմա Իսրայելի քամակն է ուտում, դից մտելա մեջը լպստում է սաղ ինչ կա չկա։ Թուրքերի հետ, Իսրայելի հետ, Մեծ Բրիտանիայի հետ ինքնաթակավորը, ինքը գահաժարանգը։ Ինք ուզում է, որ Իրանի վրա հարցակվեն, Իրանի վրա զենք գցեն, մարդ սպանեն, միջուկային զենքով եւ այլն։ Նավալնի չէ, ես մի հատ մոստր այդ անասունը, այդ նույնից կոկոլնա։ Որտեղ պարսիկների հետ ինքը աբսոլյուտը ոչ մի կապ չունի, որևէ աղերս ոչ մի բան չունի։ Ու հենց այս պահին
Эса, ливанские СМИ, ожесточенные бои между сопротивлением и оккупационными силами идут в окрестностях центра задержания Хайама Вады Аль-Асафира, недалеко от города Хайам на юге Ливана. Израильский канал 7 процитировал политического чиновника: «Война еще не окончена, прекращение огня будет проверено в полевых условиях». Эсэль Сирия, эспахи дрютямп. 5 ракет попали в военную базу США в районе Аль-Шадады. Взрыв был слышен изнутри базы. Нападение на американскую военную базу в районе Шадады в Хасаке совпало с ночными военными учениями на этой базе. Хантрам, инчасам, вонцасам. Мы гнем, где пи патеразм, товарищи, инчасам, я здесь. В общем, որպեսի ես այդպես մի 40 հատ как минимум poster չդնեմ, ես որոշեցի այս ֆորմատով խոսեմ, իմ սիրտը շատ լիքն է, ես շատ մեծ ցավ եմ ապրում, որովհետև իմ հայրենիքում այն անհրաժեշտ փոփոխությունները, որ պետք են այս իրավիճակում ես ամեն ինչին դիմակայելու համար, ոչ մեկ լրջորեն չի վերաբերվում, ոչ չնդիմություն, ոչ իշխանություն, ոչ ընդդիմություն. Այս ամեն ինչը պարտադրում է, որ պետք է շատ շտապ գործել, ու ես չեմ հոգնելու սա ասելուց, ես երբևէ չեմ հոգնելու, ինչքան մարդիկ փորձեն իրանց հավի տեղ դնեն, ժողովրդին էշի տեղ դնեն, ես չեմ լռելու, ես անընդհատ էս ասելու եմ, անընդհատ կրկնելու եմ, անընդհատ պնդելու եմ, անընդհատ շեշտելու եմ. Այս պահին է պետք կազմակերպվել. Ով որ կյաժոներից է, ձեր կյաժոներին փոխանցեք, ձեր տիրոշ մայրիկն էլ ըտեղ, որ դուք կոկոլի հետ սիրաշահելի ու եսի մինչերի մեջ եք ընգած, որովհետև ձեզ թվում է, դուք տադու չափ եք, ու դուք ինչ-որ այդպես Թուրքիային հեսա ՆԱՏՕ-ից հանելու եք, դնեք ձեր ջեբը, գնա գալիս եմ եսի մինչ։ Թուրքիային ՆԱՏՕ-ի ջեբից մենակ կհանեք այն ժամանակ, երբ որ Անկարայի մաման լացցրել եք Սուլթանի հետ միասին, ոնց որ Հիտլերը մինչև իր արյան մեջ չլողաց, չսատկեց, չէ, էս էլ է այդ սերիայից, այդ ու սերիալից է, դաժե կարամ ասեմ նույն լաբորատորիայում ծնվելա, ստեղծվելա, մեծացելա, աճացվելա, որ դառնա էս։ Так что չի կարելի կոկոլ պահել, հետո բողոքել, բա մեկը այդ Նիկոլին ասիք, որ ինքը Էրդողանի չափ չկա, որ հապկի համար սենց բաներ ասի, սենց բան, իա 7 տարի են հիշացնում ենք, որ ինքը Էրդողանը, նույն պոլիտիկանը, նույնը ոնց որ Զիլենսկին։ Հիմա եթե ձեր համար Գազպրոմը, որ ինչ-որ տենց գազ աշխատասնի չերես Թուրքիա, Եվրոպային ծախի, որ դու Եվրոպային ցույց տակ, որ դու լավ տղեկ ենք, էդի ձեր վրա շատ ծանր է նստելու, որովհետև որտեղ հայի գլուխը կտրվեց, այնտեղ սիրիացու գլուխը կտրվեց, պարսիկի գլուխը կտրվեց, իրաքցու, էդի սաղ կտրվում է, որ դու ձեր գլուխը կտրվի։ Այսքանը, էսը չեմ հոգնելու կրկնելուց։ Ձեզ շատ շնորհակալ եմ ձեր ուշադրության համար, ես սա կդնեմ YouTube-ում, արդեն այս ֆորմատով միանգամից կկիսվեմ այստեղ, և հետո կլինի նաև YouTube-ում, լսեք, ով ում հետաքրքիր է մերձավոր արևելյան թեմատիկան։ Ձեզ շատ-շատ շնորհակալ եմ միշտ իմ ալիքին հետևելու համար, խորապես, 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 և մաղթում եմ շատ լավ երեկո, հաջողություն։